այսօր Իրանի հոգևոր առաջը, ամենակարևոր անձնավորությունը Իրանում, ասել է, որ Զանգեզուրի ճանապարհը Հայաստանի համար վնասակար է. Կապունի ձեր այդ նշածի հետ, թուրքական պահանջի, այս թուրքական սահմանում հանդիպման և իրանական կողմի այս զգուշացման հետ։ Եվ ում է դա ուղված։ Իդեպ պարոն Մնացականյան, շատ կարևոր բան հռետորական հարցադրում է։ Իսկ ինչու հայկական պաշտոնական տեղեկատվության մեջ բացակայում է այդ հանգամանքը։ Իդեպ ես կարդում եմ, չկա։ Որ Խամենեին նման արդայդություն է արել, այո, չկա։ Պաշտոնապես համենայնդեպս ես ընթերցեցի, չկա։ Այդ մասը չկա, հենց այդ մասը, բայց ասեմ ձեզ, այո, իրանական կողմը վերստին հաստատում է իր կարմիր գծերը, վերստին հաստատում է, որ Հայաստանի համար դա լուրջ խնդրահարույց իրավիճակ կարող է բերել, և ոչ միայն Հայաստանի համար, իրանց համար եւս, հա, եւ այստեղ նաեւ դա սիգնալ է Հայաստանին։ Եվ ես բազմից եմ ասել իմ բոլոր հրապարակային ելույթներում, իմ լսարանը դրա մասին քաջատ է իհարկե, ես միշտ ասել եմ, գոնե այս իշխանությունների օրոք մանավանդ հիմա ճիշտ է արարողակարգային բնույթի հանդիպում է, հա, նախագահին շնորհավորել են գնա, բայց ամենաբարձր մագարտակով հարաբերությունների մեկնարկի սկիզբ պետք է դրվի անվտանգային երաշխիքներից ելնելով, այսինքն հենց հիմա մերոնք գոնե այդ իշխանությունների հետ, նորընտիր իշխանությունների հետ պետք է աշխատեն, մասնավորապես հստակ իրենց դիրքորոշումը հայտնելով և հստակ մեսիջներ լսելով, թե ինչի է պատրաստ իրանական կողմը հնարավոր էքսպանսիաների, հնարավոր զավթողական քաղաքականության դեպքում, որի մասին իդեպ ՀՀ արտգործնախարարությունը պաշտոնապես հայտարարել է, հիշում եք, COP29-ից հետո խիստ հավանականը իլուր աշխարհին հայտարարեցին պաշտոնապես, որ պատրաստվում է ագրեսիա Հայաստանի դեմ, ընդհուպ մինչև էքսպանսիա։ Հետևաբար հայկական կողմը հասկանալով, որ շահերի բախման տեսանկյունից, շահերի համընկման տեսանկյունից այս պահին մեր հարևան բարեկամական եղբայրական երկրից պետք է մենք ստանանք դաշնակցային երկիր։ Այդ թե ինչպես արդեն դա դիվանագիտական աշխատանքի արդյունքն ու շնորհը պետք է լինի։ Այդ ասացի դառնչում է, բայց ոչ ուղղակի։ Բաքվի և Անկարայի միջև կնճիր կա։ Իհարկե, եւ միշտ էլ եղել է։ Միշտ է եղել։ Դուք պատկերացրեք, իրանական կողմը միշտ ուղիղ տեքստով ասել է, որ թուրանական միջանցքը ինքը չի հանդուրժում։ Դա հասկացանք, Էրդողանն ասում է, այնպես ինչպես մտել են Ղարաբաղ, այդպես էլ կմտնենք Իսրայել, հա։ Իդեպ շնորհակալություն։ Բաքվն ասում է, դուք չեք մտել, դուք քաղաքական աջակցություն եք ստացել։ Շատ լավ, Էրդողանին այդպեսի պատասխան է տալիս Բաքուն, որի ձեռքերով ասեմ ձեզ, ասեմ, նախ պետք է, նախ ես իշխանությունները չգիտեմ իհարկե, բայց ես շնորհակալ եմ Էրդողանին, որ նման անկեղծ հայտարարությամբ է հանդես, սենսացիոն հայտարարությամբ է հանդես գալիս, այո, մարդը անկեղծ ասեց, որ նրանք իրենց առաքելությունն են, իրենց միսիան են կատարել այնտեղ և ուզում են նաև ցույց տալ, որ Թուրքիայի հեգեմոնիզմը ինչպիսին է, ժամանակին Լիբիայում հարց լուծեցինք, Սիրիայում լուծեցինք, այ հիմա կմտնենք Իսրայել, Պաղեստինցիների համար օգնական կլինենք, կոժանդակենք, կօգնենք, հա, ինչպես դա արեցինք, այո, շատ ճիշտ եք։ Ադրբեջանական կողմին այլ բան չէր մնում հերկելու համար, հա, ինչ որ ասել, որ մենք երրորդ երկրների օժանդակություն, օգնություն կամ այլ զինվորականներ մենք չենք ունեցել եւ դա բացառապես մեր շնորհքն է, բայց եւ միշտ ասել ենք, որ եղբայրական երկիր է եղել Թուրքիան, որը միշտ աջակցել, օգնել եւ այլն։ Դրանք արդեն, գիտեք, երկրորդական, երրորդական խոսակցություններ են, աշխարհը ընկալեց այդ առաջի մեսիջը։ Հիմա թե Ադրբեջանը ինչպիսի պատասխան տա, համենայնդեպս Ադրբեջանը ուզեց ցույց տալ, որ մենք իրար հետ հաշիվ մաքրելու էլ չունենք։ Ես իմ պարտքերը տվել եմ։ Դա նաև մեսիջեր էր Էրդողանին։ Այդ պարտքը ինչ տեսք ունի որտեղ։ Դե ով գիտի ներքին պայմանավորվածությունները, բայց համենայնդեպս հոմենք գիտենք այս պահին ինչ ակնկալիքներ ունի Թուրքիան Ադրբեջանից, հա։ Նույնն է Զանգեզուրի միջանցքի շահառուներից մեկը, ով է հենց Թուրքիան, չէ։ Ինչի համար է պետք նաև Ռուսաստանի հետ, հա, առևտրաշրջանառությունը իրականացնել ցամաքային Ադրբեջանի տարածքով։ Չագերտներ շատ կարող ենք ածել։ Ինչու են ռուսները լռում այս։ Ռուսները չեն լռում, ռուսները հարաբերական անդորի այսպես համատեքստում հետևում են իրադարձություններին։ Վժամանակին ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, այնպես չի, որ Ռուսաստանը չի գալու նոյեմբերի 9-րդ կետի հետևից։ Մի շահառու էլ նրանք է, դրա համար հուշում եք, իմ առաջի խոսակցության մեջ ասի, աշխարհակահաղական կենտրոնների կողմից կա կոնսենսուս միջանցքի բացման թեմա, միջին միջանցքի անուն տնենք, ընդհանուր միջանցք անուն տնենք, այս պարագայում բոլորին հետարքիր է միջանցքի կենսագործումը։ Լավ, 9-րդ կետի հետևից պետք է գա, բայց մյուս կետերի հետևից ո՞նց է գա։ Այդտեղ հայկական կողմը, եթե
այդքան կամք ունի, այդքան քաղաքական գիտակցություն ունի եւ այդքան շնորհք ունենա, իհարկե պետք է ուղիղ տեքստով ասի, որ հլը եղբայր, եկեք այն որ ասում է ծուրը նստենք ուղիղ խոսենք։ Այդ որ եկել եք 9-րդ կետ հետևից, բա մինչև այդ 8 կետ կա, եկեք տեսնենք ո՞ն է կյանքի կոչվել։ Այդ կամ 9-րդ կետը այդ նախորդ 8 կետերից ինչով է առավելագույնը, որ դա պետք է կյանքի կոչվի, իսկ նրանք այսպես կարող է բարձի թողի կամ ընդհանրապես։ Եվ ընդհանրապես հայկական կողմը իրավունք ունի իրեն վերապահելու, ասելու, որ եկեք առհասարակ հասկանանք հայտարարությունը գոյություն ունի թե չէ, թե լակմուսի թուղթ է։ Ինչ է դա։ Այնպես որ գնդակը այս պարագայում հայկական դաշտում է, պետք է ճիշտ պարամետրով ներկայացնի, եթե 9-րդ կետի հետևից եկող եկավ։ Հիմա ինչ վերաբերում է հայ-թուրքական սահմանի բացմանը, մեզանում տևական ժամանակ դիվանագիտական հորինված կասել թե ինչ, այդպիսի նստված կա, որ առանց Բաքվի այդ համախոհության, որովհետև այդ ազդակները նաև Թուրքիայից են հնչել, Թուրքիան այդպիսի քայլի չի գնա ազատակ սահմանը բացի Հայաստանի հետ և դրան հաջորդող իր բոլոր քայլերով։ Հիմա դա, եթե դա տեղի ունենա, մենք այդ ազդակիցը ինչ պետք է։ Կները, գիտեք, ձեր ասածը արդեն այս պահից սկսած, մանավանդ վերջի հայտարարությունը եւ հագադրումից հետո, կարող է ընդհանրապես փոխվի մտնոլորտն էլ իրավիճակն էլ, որովհետեւ այսօրվա հանդիպումը մասնավորապես, եթե իրոք կյանքի կոչվի նաեւ թեգուս երրորդ երկրի երկրների քաղաքացիների համար, դա արդեն իսկ նշանակում է, որ հայ-թուրքական հարաբերությունների ստարտը տրվել է։ Կապ չունի ինչ ֆորմատով է տրվել եւ այստեղ այնպես չի, որ Բաքուն կարող է, այո, Ալիևը ցայտնոտի մեջ հայտնվի եւ կհայտնվի։ Բայց մանավանդ վերջի իրադարձություններից հետո եկեք գիտեք այսպես հասկանանք, ինչքան էլ արդակուց ցույց է տրվում, որ եղբայրական հարաբերություններ է, հա, անժխտելի եղբայրություն է Շուշիի դեկլարացիա կառանքում եւ այլն, բայց Թուրքիան էլ է հասկանում, որ այնպես չի, որ Հայաստանի հետ պետք է ինչ որ կաշկանդված լինի Ադրբեջանի պատճառով հարաբերությունների մեկնարկ տալու։ Դե մինչև մինչև այս պահը, մինչև այս պահը, այո, էլի գալիս ենք նրան, որ այո, եղել է պահանջները դեռևս 90-ականներից, հիշում եք։ Մինչև չտրվեր հետ 5 ռայոնը, 7 ռայոնը հետո եւ այլ։ Բայց հիմա փաստացի այսօր ֆիքսում ենք, որ տեղաշարժ կա այդ հարաբերություններում։ Ես ինքս թերահավատեմ, որ ամերիկյան ազդեցություն կա այստեղ։ Գիտեք, տարբեր սևդարևմտամ այդ վերլուծաբաներ բան փորձում են այսպես ինչ որ բանը ուղարկեն այնտեղ, բայց ես կարծում եմ այսպես ամերիկյան միջեսնեմ Վաշինգտոնի հայտարարությունները պաշտոնական էլի ճանապարհի վերաբերյալ, չէ՞, որ պետք է այդպիսի ճանապարհ լինի Վաշինգտոնի իհարկե շատ։ Ինչ եւ ինչպես է պատկերացնում, ոչ ոք։ Իհարկե, Միացյալ Նահանգները իհարկե շատ գրգռված է, որ հայ-թուրքական սահմանը բացվի, համագործը։ Էն էլ իրեն հայ-թուրքական սահմանը բացվի, ինչ որ ճանապարհ գործի Ադրբեջանից Նախիջևան, Թուրքիա, իհարկե։ Էնպես որ դրա համար եմ ասում, այստեղ այնպես չի, որ դապտիները հիմա թողնեն գնա Վաշինգտոնին, թե ոչ, դա երրորդական հարց է։ Եթե կոնկրետ հողի վրա հիմա դիտարկում ենք այսպես, մենք ինչ ենք ակնկալում հայ-թուրքական հարաբերություններից։ Եթե խոսքը գնում է ինչ որ ժամանակին ֆուտբոլային դիվանագիտություն, հետո այսպես ինչ որ արձանագրումներ, ինչ որ բանից հրաժարվել, հանուն ինչի, որբիսի այսօր դիվանագիտական հարաբերությունների մեկնարկ տանք, դա հասկանանք ուրիշ բան է, բայց այսօր փաստացի համենայն դեպս գործող իշխանությունները ինչ են անում։ Գնում են դեպի այդ հարաբերությունների կարգավորման։ Որպես այդպիսին դիվանագիտական, ես ինքս եմ զարմացած ու տարակուսանքով եմ վերաբերվում այս երրորդ երկրների քաղաքացին։ Ես մի բան գիտեմ, սահման է բացվում։ Սահմանը բացվում է այն պարագայում, երբ որ երկու երկրների միջև կա դիվանագիտական հարաբերություններ, երբ որ հաջորդը կլինի դա։ Դե հաջորդը դինեն, դրա համար եմ ասում, եկեք տեսնենք, գուցե այս ամբողջ տենդենսը տանում է դրան։ Դա տեսանք, մենք չենք կարողանում հասկանալ ինչով է դա պայմանավորված։ Հայ ադրբեջանական խաղաղության պայմանագրով, հայ ընդհանրապես հայ ադրբեջանական հարաբերություններով, հայ իրանական հարաբերություններով, Իրան Թուրքիա հարաբերություններով, տեսնում եք, չէ՞, ինչ մեծ կոնֆիգուրացիա է այստեղ։ Այդ ամենի համատեքստում աշխարհակահաղ, ձեր հարցը աշխարհակահաղական տեսանկյունից, ինչով է պայմանավորված սահմանի բացումը։ Իհարկե թուրքական կողմը իր մասով դիտարկում է ամեն ինչը։ Իհարկե առաջնահերթությունների մեջ մտածա հայ-ադրբեջանական հագամարտության կարգավորումը, ընդհանուր մինչև վերջնական պայմանագրի կնկումը, տրանսպորտային այդ կաբերի ենթակառուցվածքների համատեղ շահագործումը եւ այլն, բայց այստեղ իրենք էլ եմ գալիս, իհարկե չեմ ուզում շատ չագերտ բացեմ, բայց ըստիս
Կա որոշակի պայմանավորվածություն, որ գոնե տարեվերջ մինչև լինելու է այդ խաղության պայմանագիր ասվածը, որի հիմնասյուններից մեկը լինելու է այդ ճանապարհների բացումը, կենսագործումը, Թուրքական, այո, արդեն այդ համատեքստում հայ-թուրքական հարաբերություններն էլ կարգավորմանը գնում, կոպիտ ասած տարեվերջը մտնում ենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորված ընդհուպ մինչև, եթե ոչ ամբողջական դիվանագիտական հարաբերություններով, ապա հասնում է նրան, որ եկուց մյուսօր, նույնիսկ մյուս տարվա սկզբին կարող է եւ հարաբերությունների հաստատման մասին խոսեն։ Ես կարծում եմ այդ է, բայց ինչ վերաբերում է Իրանի համատեքստում եւ այլն, այստեղ տեսեք յուրաքանչյուրը իր ռիսկերն է դիտարկում հայ-թուրքական սահմանի բացման համատեսում։ Նույնը Ռուսաստանը, Ռուսաստանն է ժամանակ։ Հիմա տեսեք, հարց։ Այս պահին հայ-թուրքական սահմանը վերահսկում է ռուսական զորքերը, ճիշտ է։ Հիմա տեսեք, տպավորությունն է, որ ռուսական կողմը ժամանակին թե հիմա էլ պետք է ինչ-որ ակտիվություն դրսևորեր, չէ՞, եթե այս հարաբերությունները հաստատվեն։ Իհարկե։ Հիմա էլի նեյտրալ, չէ, կարծես դիդորտի դերում է։ Գուցե անմիջական մասնակից է դրա մասին մենք տեղյակ չենք։ Այդ է հարցերի հարցն է։ Ամենայն դեպս գոնե հավաքական արևմուտքը անկեղծ է, ուղիղ տեքստով ասում է։